Նորքի տուն-ինտերնատի բակում կրակին խորովածն է պատուհաններից երաշտություն է հնչում։ Օրը տոնական է, 80-ամյա մնացական պապը իր օրը տուն-ինտերնատում է անցկացնում արդեն երկրորդ տարին, ասում է անտրտունջ ապրում է մինչև այսօր։ Մերենք ունեցել են 9 երեխա, դրանցից համարը մնացել եմ ես, դե ախպերս էլ ինձ 10 տարի մեծ էր, ենել հողորմի իրան, ես եմ մնացել, որդև իմ անուն դրել եմ մնացական։ Զրույցում մի քանի անգամ է շեշտում այստեղ իրեն լավ է զգում առավոտյան ճնշում, ջերմություն են չափում, իրեն միայնակ չի զգում, սա իր սենյակն է, այն կիսում է տուն ինտերնատի մյուս բնակչի հետ, օրը սկսում է մարզանքով։ Քանի անգամ է կարողանում վարձրացնել վերև։ Ինչքան ուզենք վարձրացնեմ, ինձ ինչ կա լեմ։ Պատմում է, երկու երեխա ունի, տղան արտերկրում է բնակվում, աղջիկն էլ պետք է մեկնի։ Նախապես տուն ինտերնատ են բերել, որպեսի խնամող ունենա։ Ընտանիքին վերաբերող հարցերին մնացական պապը կարճ է պատասխանում, ինքնամփոփ մարդ է։ Ասում են, «Старость не радость»։ Ես նրան դեմ եմ, ես չեմ ընդունում։ Յուրաքանչյուր մարդ չի, որ կարող է հասնել 80-90 տարեկանի, որպեսի կարողանաս հասնել հետաշտյան և առոշ լինես, որ իզարյատ կայլան ես, ես իշ գիտեմ ինչ, պետք է ազնվություն ունենաս։ Ներքևի հարկում տոնական սեղանն արդեն բացել են։ Խորոված է կերանից բան չմնացել։ Գնացինք։ Նորքի տուն ինտերնատը 222 բնակիչ ունի, առավելագույն թիվը 230-ն է։ Մեկ տարեցին խնամելու համար պետությունը օրական հատկացնում է 5000-ից 6000 դրամ։ Ինտերնատում ապահովում են նաև զբաղվածության հարցը, այստեղ կարող են թենիս, բիլիարդ, շախմատ խաղալ։ Նրանցից ոմանք նաև հեծանիվ են քշում։ Այս հեծանիվները տուն ինտերնատում են 101-ամյա պապիկի խնդրանքով։ Խնդիրները սակայն քիչ չեն։ Այս պահին առաջնահերթ ունենք մասնաշենքի վերանորոգումը, որը որ 90-ից հետո կառուցվելուց հետո տենց հիմնանորոգումներ չի եղել, մասնակյա վերանորոգվել։ Հայաստանի խնամքի կենտրոններում 1210 մարդ է բնակվում, բյուջեի հետ կապված նոր կառավարությունը նոր մոդել է որդեգրում։ Աշխատանքի և սոցիալական հարցերի փոխնախարարի խոսքով գնում են ոչ թե նոր կենտրոններ հիմնելու, այլ նոր ծառայություններ ստեղծելու ճանապարով։ Ես չեմ բացառում, որ միգուցե շատ շատերը այս տարեցներից, ովքեր այստեղ են ապրում, իրենք կարիք ունեն մեկ կամ երկու ծառայության և իրենք հնարավորություն կունենային այդ ծառայությունը, եթե իրենք ապրեին իրենց տանը և այդ ծառայությունը առկա լիներ իրենց բնակության վայրում, համայնքում, միգուցե իրենք չէին տեղափոխվի այս խնամքի հաստատություն։ Հավաստագրերի մշակման գործընթացը ակտիվ փուլում է նախարարությունում, նախատեսում են պիլոտային ծրագիրը գործարկել արդեն հաջորդ տարի։ Իզաբելա Հովանեսյան, Հովանես Քյուրքչյան, Էպիկենտրոն։